Full Circus Cornets. Good down. Go to Karas. Karakultur. Մի շմեր վիդեոինաները հենց հիմա փոքրացրեք վիդեոն կտեսնեք կարմիր նշան, սեղմեք կարմիր նշանին, որպեսի բաշ թողնեք մեր հետագա նոր վիդեոները։ Բարև բոլորին, ձեր հետ կրկին ես եմ Կարքումելին եւ Դավիթը։ Բարև բոլորին։ Այսօր ես եւ Դավիթը միասին նկարենք մի շատ հետաքրքիր չելենջ, միանգամից եկեք անցնենք չելենջին եւ բացատրենք կանոնները։ Ուրեմն մեր առջև դրված է լինելու մեր ավանդական ամանը, իսկ ամանի տակ դրված է լինելու ինչ-որ ուտելիք, ուտելիքը լինելու է շատ զզվելի ուտելիք, բայց մինչ այս ամանը բացելը, այստեղ դրված են լինելու երկու թղթեր։ Ամեն մեկս վերցնում ենք մի թուղթ ու կարդանք այդ թղթի վրայի գրվածը։ Եվ փորձելու ենք թղթի վրայի գրվածով հասկանալ, թե ինչ ուտելիք է գտնվում սրա առջև։ Եթե գուշակենք ինչ ուտելիք է գտնվում, ապա մենք չենք ուտելու տվյալ ուտելիքը։ Իսկ եթե չկարողանանք գուշակել, ապա ուտելու ենք այդ զզվելի ուտելիքը։ Հուսով եմ բարձր կանոնները, իսկ եթե պարզ չէ, հիմա կսկսենք չելենջ եւ միանգամից կհասկանանք, թե ինչ գնացինք։ Եվ այսպես այսպայն մեր առջև գտնվում է մեր այսօրվա առաջին ուտելիքը, եւ ուտելիքի վրա դրված է երկու թուղթ։ Այժմ մենք վերցնենք ամեն մեկս մեկ թուղթ։ Ինձ օրինակ բարչի ինգե, հարցական ինգե։ Իսկ ինձ ինկելա դեղին, շատ բաներ կան, որ դեղինա, բանան, սերկեֆիլ, դդում, լիմոն, շատ բաներ կա, որ դեղինա։ Որ մեկը ընտրենք։ Արի դու մի բան ասա, ես մի բան ասեմ։ Ես ասում եմ սերկեֆիլ։ Ես ասում եմ բանան։ Բացենք։ Բացենք։ Հիմա գիտես, եթե մեր ասածը շատ համընկնի սրա հետ, ուրեմն մենք պետք է սրա մեջին ուտենք։ Դեղին բաներ համով են ունենում բացի։ 1 2 3 Լիմոն։ Լիմոն։ Հիմա պետք է այս լիմոնը ուտենք, կեսը ես, կեսը Դավոն։ Իսկ կները կներից մի բան հարցրեմ, մենք պետք է սա մինչև վերջ ուտենք, թե կարող ենք կիսատ ուտել։ Մեզ այնտեղից հուշեցին, որ մինչև վերջ պարտադիր չի, այնպես որ ինչքան կարաս այդքան էլ կեր։ Այ դզեց։ Ես շատ եմ սիրում լիմոն, այնպես որ հաճույքով կուտեմ սա։ Մենակ զզվում եմ, որ կուտան գնում բերանս, այդ պահ շատ զզվելի է։ Ես շատ ուրախ եմ, որ չհամընկավ մեր մթերքները, քանի որ ես լիմոն չափից շատ սիրում եմ։ Եթե դուք էլ եք լիմոն սիրում, ապա մեկնաբանությունների բաժնում գրեք ես սիրում եմ լիմոն, տեսնեմ մենք իրար նման ենք թե ոչ։ Օրոք երորսող, հա, ես կլեպը չեմ ուտում։ Սոմալու է ոնց էս կլեպով բանով։ Մեջինը կերածա, սոկ չկա մեջը։ Պրոշն է սավոր մրմրած, քանի որ մի դեղից ճղված էր։ Դե ինչ առաջարկում եմ ասենք առաջ ու խնդրենք, որպեսզի մեր արշավ դնային մեր հաջորդ ուտելիքը։ Գնացինք։ Եվ այսպես այսպայն մենք գտնվում ենք երկրորդ փուլում եւ մեր արշավ դրված է մեր հաջորդ ուտելիքը։ Առաջարկում եմ մի անգամից վերցնենք ու կարդանք, որպեսզի հասկանանք, թե ինչ ուտելիք է սրա մեջ գտնվում։ Ուրեմն իմինի վրա գրված է երկար, իսկ քոնինի կանաչ։ Ինչ կարա լինի երկար ու կանաչ։ Երկար ու կանաչ կարա լինի կանաչին, կարա լինի վարունգը, կաբաչկին, չէ՞։ Կաբաչկին կարա լինի։ Ես ասում եմ վարունգ։ Կարծում ես որ վարունգ է սրա մեջ։ Հա։ Ես ասում եմ, որ սրա տակ գտնվում է կանաչի։ Գնացինք, բացում ենք։ 1 2 3 Վարունգ։ Դու ճիշտ ես դավը վարունգ կանկել, այսինքն դու ես ուտում։ Հիմա դու կնայես, թե ես ոնց եմ ուտում ու կերազես, որպեսզի դու էլ ուտես։ Գնացինք։ Դա ոտենց ջիջիլ մի քցի վարո ջան։ Շատ համով վարունգ է։ Պաստոյեն բացի զզվելի բաներ, շատ համով բաներ ունի դերած կուտը։ Չես կարա։ Թթու վարունգ սիրողներ, հետ հիմա մեկնաբանությունում գրեք, սիրում եք թթու վարունգ, թե չեք սիրում։ Ես շատ եմ սիրում։ Վերջի կտորնա։ Ոնց հավեսով ես ուտում, ոնց որ հղի ելնես, կարո ջան։ Ինչ ես ուզում։ Ուզում եմ։ Եթե դեռ չեք հասկացել կանոնները, ապա մի հատ էլ հիշացնեմ։ Եթե դու գուշակում ես ինչ ուտելիքա գտնվում, ապա դու չես ուտում այդ ուտելիքը։ Իսկ եթե չես գուշակում ինչ ուտելիքա, ապա դու ուտում ես։ Մի քիչ թարսա, չէ, բայց ձևը այդպես է, քանի որ այստեղ մնացած ուտելիքները լինելու են միայն ու միայն զզվելի։ Եկեք անցնենք առաջ ու խնդրենք, որպեսզի մեր արժեք դնել մեր այսօրվա հաջորդ ուտելիքը։ Դե ինչ գնացինք։ Եվ այսպես այսպայն մենք գտնվում ենք երրորդ փուլում եւ մեր առջեւ դրված է երրորդ ուտելիքը։ Արի վերցնենք ու կարդանք, փորձենք, ուշակենք, թե ինչ է գտնվում սրա տակ։ Իմինի վրա գրված է սոուս։ Իմն էլ դեղին է գրած։ Դեղին, դեղին սոուս։ Իսկ ո՞ւմա գարչիցա։ Ես մտածում եմ Thousand Island-ը ձա։ Իսկ ինձ թվում է, որ սրա տակ գտնվում է գարչիցա։ Հիմա եթե ստեղ լինի գարչիցա, ապա ես չեմ ուտելու, քանի որ ես ճիշտ եմ ուշակել։ Եկեք բացենք ու տեսնենք, թե ինչ է գտնվում սրա տակ։ 1 2 3 1 2 3 լինենք հայերեն։ Գարչիցա։ Հիմա պետքա դու ուտես, քանի որ դու չգուշակեցի, որ սրա տակ գտնվում է գարչիցա։ Հիմա ես կլեսնեմ գթալի վրա եւ կտամ Դավիթին, որպեսզի Դավիթը փորձի սա։ Քիչ լավ, ես ինչ ես անում։ Լավ, հիմա սա դնում ես բերան։ Միչե վերջ, միչե վերջ։ Ֆու, ըխ։
Սիրտս խառնես։ Կուտո, դա վո։ Դու կարաս։ Չկերտով դես մետան բաժակները, հետո ես դրան ջուր եմ խմելու։ Աշվում 2 կուրես արի։ 1, 2, 3, չկերտով դես վերցնում եմ։ Կուտո, վիճ։ Հա։ Հելը։ Որո գործիցուն տպավորություններով խնդրում եմ մի հատ կիսվի, կծու էր, կծու չէր, քաղցր չէր։ Քաղցրություն էլ ուներ, բայց շատը կծու էր, կոկորդը վառում է ուղղակի։ Ասեմ, որ շատ բարդ էր սա կուլ տալ առանց ոչ մի բանի, դրա համար այս դավոյի տանջանքի համար հենց հիմա իջնում եք ու այս վիդեոյի տակ դնում եք լայք, որպեսզի նման վիդեոներ ավելի հաճախակի դուրս գան իմ ալիքում, այնպես որ հենց հիմա իջեք ու դրեք ձեր կողմից լայք։ Դե ինչ, եկեք անցնենք առաջ եւ խնդրենք, որպեսզի մեր աչքով դնեն մեր այսօրվա հաջորդ ուտելիքը։ Եվ այսպես այս պահին մենք գտնվում ենք 4 փուլում եւ մեր աչքով դրված է մեր այսօրվա հաջորդ ուտելիքը։ Հիմա մենք կվերցնենք սրանք ու այս բարերի շնորհիվ կփորձենք հասկանալ, թե ինչա գտնվում այս ամանի տակ։ Գնացինք։ Իմինի վրա գրված է կլոր, իսկ ոնինի լացել։ Լացել։ Այս լացելի շկապունի ուտելիքը։ Օ՜յ, ես դες մի հատ ուտելիք գիտեմ, բանջարեղենա։ Սոխ։ Սոխը կտրատելուց մարդու արցունքները գալիս, այ ինձումա սոխ։ Ես կասեմ սոխ։ Ես եկ ասեմ սխտոր, թե որտե՞ղ։ Սխտոր։ Ես հաղթել եմ, Դավ ջան։ Իսկի թվում որ սխտոր կտրելուց մարդը լացում է։ Կլացի, ես փորձել եմ տունը։ Ինը դու վերցրես կտրես դրանց կլացես։ Հա, մեկ-մեկ տենց բաներ անում։ Ես ասում եմ սոխ։ Ես էլ ասում եմ սխտոր։ 1 2 3 գնացինք։ Սոխ ջան, հիմա Դավ ջան, ես սա քո համար կմաքրեմ, որպեսզի դու ուտես։ Հիմա է սոխը։ Ու sense քաշեցի ու վերցրա։ Դա ու ինչ է վերջ, պատրաստ ես։ Պատրաստ եմ։ Գնացինք։ Բիզը համար ինչ էր անում է։ Համովա։ Հա, ու սովորական է։ Ներս է գծում ոնց էլ խնձոր ուտի։ Գծելով մարդը սոխը կերավ։ Որը հովոտը չի գալի ոնց։ Լավ ես։ Քթի զագալի։ Գերաս։ Լաց եմ գալիս, հա։ Արցուն կա գալի, արցուն կա լցվես տեղ։ Առաջարկում եմ ես էլ չուտեմ։ Ոչ, երկու հատ էլ գծի։ Ինչ դաժան մարդ ես դու։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ահա, մի հատ էլ Դավոյի այս չարչանքի համար հենց հիմա իջնում եք ու դնում եք լայք այս վիդեոյի տակ։ Ջուր ես ագնեսը կդուսեմ ավ։ Դու գծի, ես ջուրդ կբերեմ։ Դու գծի, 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 անուշը բալիս, հերիկայով չարչարես։ Դարադիդայ ճանաչեց։ Молодец, молодец, молодец։ Մի հատ եք ցես։ Հրո ջուր բեր։ Դավնա։ Ոսմա լավնա։ Արա մի խոսա բանյատա։ Բանյատես անում։ Ներսի քո վիդեոյի ապուշություններից մեկն էր։ Համարը կեսը կերավ Դավոն Սոխի, ես ասել եմ ինչ է վեր, բայց էսը էլ լավ։ Կարո ջան ջուր բես։ Բասի, լտայամ գլացը։ Ես ինչ եմ ասում, ինչ ասում։ Նա դեռ հայկական սերիալների պես կար։ Անցան կարոչագիրի բաժորդներ։ Խնդրում եմ, մեր արջը դերեք մեր հաջորդ ուղելիքը։ Դե ինչ գնացինք։ Եվ այս պահին մենք գտնվում ենք 5-րդ փուլում եւ մեր աչքով գտնվում է մեր այսօրվա հաջորդ ուտելիքը։ Մենք հիմա կվերցնենք այս թղթերը եւ կփորձենք գուշակել։ Կարմիր, իսկ ես սոուս։ Կարմիր սոուս, կեչուպ։ Ես կասեմ տոմատի մածուկ։ Տեսնենք ով կա ախտի։ Նույնը չասենք, որ հետաքրքիր լինի։ Կեչուպ։ Կեչուկ, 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 կեչուստ, կեչուստ, կեչուստ։ 1 2 3 Դու ինձ հաղթեցիր այս անգամ։ Ես չգուշակեցի թե ինչ ուտելիք է, այսինքն ես ուտում եմ։ Ես կեչուստ սիրում եմ, բայց առանց ոչ մի բանի շատ զզվելի է։ Կարոնեսի ճոմարտ է, լավ լցնում է։ Խնդրեմ կեչուպը։ Փուֆ, հոտը քաշում եմ, արդեն ահաբոր է։ Հոտը մի քաշի դու էլ։ Ես քինս կփակեմ, որպեսզի կարողանամ ուտեմ։ Գարաժը բաց։ Կարող ուլտուր։ Կարող ուլտուր։ Կոլտուր, կարո կոլտուր, կոլտուր հենց հիմա։ Հետո դիտի կոլտաս, տենց բան չկա, կոլտուր։ Կոլտուր։ Օրը ինչ ահավոր է, աշխարհի ամենազզվելի բաններ առանց օրինակի։ Փորձես, փորձում ես։ Հա, քիչ, բայց։ Տեսնում եք, ինքը հաղթել էր, բայց ինքը։ Ամեն ինչ պիտի ես կյանքում փորձես, էլի։ Բանանով փորձել եմ, ցենց չեմ փորձել։ Չես զսում։ Լույսը հոգի։
Իսկ մա գարշին ամենի հաճելի կներ քան առանց ոչինչման կեչուպը։ Չէ, կեչուպը համով է։ Ահա որ է ժողովուրդ։ Ֆու։ Դե ճաշակին ընկեր չկա։ Անցանք առաջ։ Եվ այսպես մենք այս պահին գտնվում ենք վերջի փուլում ու հիշելով իմ նախորդ չելենջները կարամ ուղակի փաստ եմ, որ վերջին փուլը ամենա դժվարն է ու ամենազզվելին, արի վերցնենք ու փորձենք գուշակել, թե ինչա գտնվում սրա մեջ։ Այստեղ գրած է հոտավետ, կծու հոտավետ, սխտոր, կարո՞ ինչ ես մտածում։ Կծուբի բարից, կծուբի բարից, որ ես բան եմ անում, կծում եմ, հոտ է գալիս։ Հաստատ ես։ Հաստատ եմ, ես հաստատ եմ, բաբամ։ 1, 2, 3 Չէ, ես ասի չէ, որ սխտոր է։ Ես քանի որ չկարողացա գուշակել, որ այստեղ գտնվում է սխտոր, դրա համար ես պետք է հիմա ուտեմ այս սխտորը։ Մի հատ խնդրում եմ, էլ ինձ աղբերե, քանի որ սենց անհնար է։ Ոնց է, չես գասում, որ վերջին փուլը ամենազզվելի բանը թողել էին վերջի փուլում, ու չգիտեմ, խի ես չկարողացա գուշակել այս հեշտ բանը։ Չէ։ Օրո, ինչ եղավ։ Որտո՞ղ։ Որ էսի, ահա որ է։ Կեր, իմ խաթեր մի հատ եկեր։ Դա ահավոր է։ Ես քո խաթեր սոխը կես արեցի։ Հա սոխը հեշտ ախպես։ Շատ հեշտ է։ Սխտորը ահավոր է, շատ ահավոր է։ Ուտելու ես։ Կերով։ Արա դու ոչ մի բանից չես զգում։ Այն մարդ կեր։ Սխտոր ուտելը շատ օգտակար բան է։ Օրա ամեն ինչ ինչ հեշտ ես դու ուտում։ Ամեն ինչ սիրում ես, չեմ հասկանում։ Դե, հա։ Դե, հա։ Հարգելի բաժանորդներ, ուրեմն մենք վերջացրեցինք ուտել մեր այսօրվա բոլոր ուտելիքները, այլ ընդհանրապես ուտելիք չկա։ Եթե այս վիդեոն համարեցիք, ապա հենց հիմա փոքրացրեք վիդեոն ու դրեք ձեր կողմից լայք, տեսնենք քանի օգու դուր եկավ այս վիդեոն։ Նաև չենք մոռանում սեղմել կարմիր նշանի վրա, որպեսզի բաց թողնեք իմ հետագա նոր վիդեոները։ Նաև եթե միշտ այստեղ նայեցիք մեր վիդեոն, ապա իջեք ու մեկնամասնությունների բաժնում դրեք պլյուս, բաժանորդագրվեք իմ եւ Դավիթի Instagram-ներին։ Դե ինչ, այսօրվա համար պատրաստել եմ այսքանը, լավ մնացեք, կհանդիպենք հուսով եմ շատ շուտով, ցտեսություն։ Սպասեք, գալիս եմ կամերան փակեմ, ինչպես միշտ։ Ցտեսություն։